Այսօր երեկոյան հայտնի կդառնա UEFA-ի Չեմպիոնների լիգայի եզրափակիչի առաջին մասնակիցը։ Լիվերպուլը ընդունում է Բարսելոնային։ Առաջին հանդիպումը ավարտվել է կատալոնական ակումբի համոզիչ հաղթանակով 3-0։ Մարզական վերլուծաբանների համոզմամբ գրեթե վստահ կարելի է պնդել, որ Բարսելոնան կանցնի եզրափակիչ, քանի որ դժվար թե Լա Լիգայի չեմպիոնությունն արդեն ապահոված ու փայլուն մարզավիճակում գտնվող Բարսելոնան Լիվերպուլում խոշոր հաշվով պարտվի, թեպետ սոսկ տեսականորեն դա իհարկե հնարավոր է։ Անգլիական թիմի վիճակն էլ ավելի ծանր է վնասվածքների պատճառով։ Եթե Բարսելոնայի գերաստղը հանճարեղ Արգենտինացի Մեսին է, Լիվերպուլի հարձակման գծի առաջատարը եգիպտացի հարձակվող Մո Սալահն է։ Նա անցած շաբաթ օրը Նյուքասլի հետ խաղում գլխի վնասվածք է ստացել և պատգարակով դուրս է բերվել դաշտից։ Վնասվածք է ստացել նաև բրազիլացի հարձակվող Ֆիրմինյոն։ Լիվերպուլի մարզիչ Յուրգեն Կլոպը երեք հաստատել է, որ երկուսն էլ չեն կարող խաղալ։ Գերմանացի մասնակետը նշել է, որ Սալահի մոտ ուղղակի ցնցում են արձանագրել։ Նա շատ է ուզում խաղալ, բայց դա պարզապես բացառվում է մարզիկի առողջությունը չվտանգելու համար։ Բժիշկները արգելում են Սալահի մասնակցությունը խաղին։ Precaution. No, it's a concussion. Լիվերպուլի մարզիչն ասել է, որ բոլորը գիտակցում են, թե ինչ բարդկացություն է ստեղծվել, բայց թիմը ցանկանում է լավ խաղ ցույց տալ եւ հաղթել։ Դա կլինի մոտեցումը Բարսայի հետ խաղում։ Լիվերպուլի պաշտպան Տրենտ Ալեքսանդեր Արնոլդն էլ նշել է, որ չափազանց դժվար կլինի խաղն ավարտել եզրափակիչ դուրս գալու արդյունքով, բայց թիմը սեփական հարկի տակ միշտ փորձում է լավագույն խաղը ցույց տալ։ Երկրպագուներն էլ անվերապահորեն աջակցում են ակումբին։ I think everyone's just got to be realistic. Մենք իրատես ենք, բայց միևնույն է, ուզում ենք հավատալ մեր ուժերին, հավատալ, որ ամեն ինչ հնարավոր է հատկապես մեր դաշտում, Անֆիլդում, եւ հուսամ կկարողանանք մի հատուկ երեկո պարգևել երկրպագուներին, ասել է պաշտպանը։ Վաղը Այաքսը խաղալու է Լոնդոնի Տոտենհեմի հետ։ Առաջին հանդիպումն ավարտվել է հոլանդացիների հաղթանակով 1-0։ Տոտենհեմի թիվ 1 հարձակվող Հարի Քեյնն էլ վնասվածքի պատճառով չի խաղալու։ UEFA-ի Չեմպիոնների լիգայի եզրափակիչ հանդիպումը տեղի կունենա հունիսի 1-ին Մադրիդի Էստադիո Մետրոպոլիտանո մարզադաշտում։